Նախատեսում ենք, որ մայիսի 18-ից հանրային տրանսպորտ ամբողջովին կգործարկվի։ Կվերաբացվեն առևտրի իրականացման վայրերը։ Հանրային սննդի օբյեկտները կկարողանան ծառայություններ մատուցել նաև փակ տարածքներում։ Կգործեն մարզասրահները, բացօթյա պատմամշակութային վայրերը և մի քանի այլ թուլացումներ։ Միաժամանակ, քանի որ աշխատող ծնողների համար խնդիր է մանկահասակ երեխաների խնամքի ապահովումը, կվերաբացվեն նաև նախակրթարանները։ Սակայն շեշտեմ, որ բոլոր սահմանափակումների թուլացումներն ուղեկցվելու են համակեցության հստակ կանոնների սահմանմամբ, որոնց չկիրառումը հանգեցնում է համապատասխան տույժերի և տուգանքների։ Եվ ի վերջո, մեր գործարար համայնքը կանոնները պահելը պետք է դիտարկի որպես մրցակցային առավելություն, քանի որ պատասխանատու կազմակերպությունը զերծ է մնում պատասխանատվության ենթարկվելուց և իր աշխատակիցների վարակվելուց և արդյունքում գործունեությունը որոշակի ժամանակահատվածում դադարեցնելուց։ Եվ ամենակարևորն է, արժանանում է հաճախորդների վստահությանը, հիմնականում պատասխանատու հաճախորդների։ Բացի այդ, մայիսի 25-ից պարտադիր է դառնում ոչ միայն հանրային փակ, այլև հանրային բաց վայրերում դիմակների կրումը։ Կանոնը խախտողները տուգանվելու են ոստիկանության կողմից։ Եվ ես ուզում եմ հատուկ շեշտել այս կանոնի մասին, որովհետև իրականում այս թուլացումները մեզանից հավելյալ ջանք են պահանջում, մեզանից հավելյալ ուշադրություն են պահանջում և հավելյալ պատասխանատվություն են պահանջում, որպիսի վարակի տարածման արագությունը հնարավորինս պահպանվի այն չափով, որքանով որ հիմա է, և առողջապահական համակարգը կարողանա սպասարկել բոլոր հիվանդներին, թեթև, միջին և ծանր։